Նատալի Ալեքսանյանը գրել է. Սահմանազատման աշխատանքները ակտիվ ընթանում են։ Ոչ մի հայկական տարածք Ադրբեջանին չի անցել, ոչ մի կրակոց չի լսվել, ոչ մի զինվոր չի զոհվել, ոչ մի թշնամանքի խոսք մեր հասցեին չի հնչել։ Բայց գործընթացը շարունակում է ընթանալ։ Սա ինչ է, սիրելիներս։ Սա խաղաղություն է, բարի գալուստ խաղաղության դարաշրջան, մենք բոլորս ներկա ենք այդ դարաշրջանի բացմանը։ Մենք մեր զավակների առաջ բարձենալու առիթ ունենք։ Կեցցեք մենք, կեցցե մեր կառավարությունը։ Ժողովուրդ ջան, հողերը հանձնում են ասողներին, ասեք, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանի նախատեսված աշխատանքների 35%-ը արդեն գծված է, մնացած 65%-ն էլ շուտով կգծվի։ Ու դրանից հետո միակ բանը, որը Հայաստանը կհանձնի Ադրբեջանին, դա Քոչարյան Ռոբերտն է ու Սարգսյան Սերժը։ Մեկ էլ Օհանյան Սեյրանը, բայց սա որպես գաղտնիք եմ ասում։ Չայի օրակարգը գնալով ակտուալ է դառնում։ Հարգելի ժողովուրդ, ցանկանում եմ տեղեկացնել, որ մարզերում տարածվող այն լուրը, թե իբրև հողերը տալիս է ձեզ էլ հետը, չի համապատասխանում իրականությանը։ Բավական չէ։ Այս խեղճ ու կրակ ժողովրդին ստրեսի մեջ պահեք, այբոզի բալեք։ Հարգելի կառավարություն, խնդրում եմ, որևէ հայտարարություն տարածեք այս մասով։ Բոզի տղերք, չայի օրակարգը ուժի մեջ է։ Նատալի Ալեքսանյան։ Շող Մովսիսյանը գրել է. 2021 թվականին մոտավորապես 300 000 ձայն էին հավաքել, դրանց 10-ից մեկը, որ իրենց կողքը կանգներ, 30 000 մարդ կլիներ, բայց ընտրությունների ժամանակ ինչպես իրենք էին մարմնավաճառի տեղ դնելով մարդկանց փողով ձեներ առնում, այնպես էլ իրենց այսպես ասած էլեկտորատը այսօր վերաբերմունք է ցույց տալիս և թքած ունի իրենց վրա ու երբեք իրենց կողքին չի կանգնելու։ Հավերժ մերժվածները։ Շող Մովսիսյան։ Լիանա Թոքմաջյանը գրել է. Եթե զինվորականը պահի ազդեցության տակ ինչ-որ գործողություն անող է, այլ ոչ թե պրիսյակին հավատարիմ անկոտրում զինվոր, նա հավասար է այն դասալիքին, որը տկլոր աղջկա նկարով ու դուխիով կորդինատներ է հաղորդում թշնամուն։ Պարզապես քացիկ։ Նորից եմ ասում, այն 18 տարեկան ժամկետային զինծառայող Միլենայի պարտյանքան սրանցից ուժեղ տղա է։ Թուլամորթ թուլեքի տեղ չէ բանակը։ Եվ սա փաստում է մի բան, որ պատերազմի պոտենցիալ չունենք, Աստված մի արասցե կռիվ լինի, նման թուլամորթ Վասյաների պատճառով հազարավոր մարդիկ են զոհվելու, էլ չեմ ասում, որ կարող ենք հայրենիք կորցնել։ Լիանա Թոքմաջյան։ Տիգրան Սիմոնյանը գրել է. Անիցյալ ու նզովյալ լինեք բոլորով, անիցյալ ու նզովյալ լինեք որդուց որդի, որ ուրանալով հայի հազարամյա փափագը, ծախվելով օտարներին, փողի ու խոստումների դիմաց, փորձում եք երկիրը տանել պարակտման, փորձում եք հայից վերացնել հայ անունը, վերացնել լյանը, վերացնել լեզուն մեր ամենահին, մեր այբը վերացնել, մեր ազատությունը վերացնել, մեր անկախությունը վերացնել, չորանա ձեր քոքը, պապանցվի ձեր լեզուն օտարախոս, որ միայն չարն է սերմանում։ Չի ստացվելու, չեք տեսնելու հային խոնարված ու խապված, նսեմացված ու կրոնափոխված։ Սատանային կուզես վսկապ կապիր, կուզես սև փիլոն հագցրու, էլի նա մնում է սատանա։ Թող ներող լինի սատանան, բայց դուք այս ազգի սատանաններն եք, ցեցնեք, ոչիլն ու տատասկնեք։ Ու կմաքրենք մենք մեր երկիրը ձեզանից, կմաքրենք ու կմաքրվենք։ Ու նորովի մաքուր խղճով ու ստապ ուղեղով կկառուցենք մեր երկիրը հայոց, մեր երկիրը Հայաստան, որտեղ կապրեն միայն հայեր ու բարեկամներ, բայց ոչ երբեք նզովյալներ։ Առավոտ լուսո անիցյալ լինեք, նզովյալ լինեք դուք, որ չունեք սրբության գետ մեկ հատիկ։ Տիգրան Սիմոնյան։ Դավիթ Խամբարյանը գրել է. Ինչ ցեղասպանություն, ինչ անմեղ զոհերի հիշատակ, ինչ Տավուշ, ինչ չորս գյուղ ու սահմանազատում։ Տավուշի վրա էլ, սահմանի վրա էլ, հողի վրա էլ, գյուղի վրա էլ, ժողովրդի վրա էլ թքած ունեն։ Երկիրը ներսից քանդելու, ժողովրդին պարակտելու, անկախ պետականության քոքը մինչև վերջ չորացնելու պատվեր են կատարում։ Ու չեն հանգստանա, մինչև Ռոբիկ Սերժիկներին Հայաստանից չքշեք։ Նորից եմ կրկնում, ընդամենը 10-ից 15 000 հոգով պետք է շրջապատեք դրանց տղյակները ու վերջնագիր ներկայացնեք այդ ռուսակոծերին։ Ձերքերն առնոտել պետք չէ, որ գազաններին չհավասարվեք։ Նրանք արդեն 3-ից 4 տարի գրեթե ամեն օր էլ կառավարության շենքն են շրջափակում, էլ պատգամավորների տների վրա են գնում, արվեստի գործիչներին են ահաբեկում, էլ փողոցներն են փակում, էլ վրաններ են տեղադրում։ Մի խոսքով, կազմակերպած պարալիզացնում են երկիրը։ Ժողովուրդ ջան, դուք էլ պետք է կազմակերպվեք, համոզված եմ, Երևանում և մյուս վայրերում կան գործիչներ, որոնք կարող են համախմբել ժողովրդին։ Տղեք, ուշացնել պետք չէ։ Արտաքին թշնամիներին ծախվածներից երկիրը պետք է մաքրել։ Հակառակ դեպքում, մի օր Ռոբիկներն ու Լիովիկները իրենք ժողովրդի դատավճիռը կկայացնեն։ Ես քաղաքացիական պատերազմի կոչ չեմ անում, բայց ներքին թշնամին պետք է զգա իր հանդեպ ժողովրդի ցասումը, համոզվի, որ ժողովուրդը կա և ինքն է իր երկրի տերը, և ոչ ոք չի կարող հայ ժողովրդին Պուտիններին մատաղ անել։
Սովետի ժամանակ մի միլիցա տեսնում է, որ մի երիտասարդ տղա շատ արագ դեպի իր կողմն է գնում, խեղճը վախից սկսում է փախչել, միլիցեն վազում է, երիտասարդն էլ հետևից։ Գալիս է մի պահ, որ միլիցեն զգում է, որ էլ վազելու ուժ չունի և ստիպված կանգնում է, երիտասարդը մոտենում է քրտինքի մեջ կորած միլիցուն, խբում է ուսին ու հիմա էլ «դու ես» բռնողը ասելուց հետո փախնում է։ Դավիթ Խամբարյան Վովա Հակոբյանը գրել է. Նկատել եք, սրանք ես քանի օրա ինչ անում են մեդիա աղմուկի համար են անում։ Սա լիներ ասենք 2008 թիվը ոչ մի ակցիա բան տեղի չեր ունենա։ Մեկ ու կես րոպեով ճամփա են փակում, որ իրենց ու մյուս լրատվականներով գրվի ես ինչ ճամփան փակ է։ Երկուս ու կես րոպեով մի մայրուղի են փակում, որ գրվի ես ինչ մարզը միացավ տավուշցուն։ Մարդ չեն գտնում։ Կամազ գազել են բերում կանգնեցնում գնում, որ գրեն փակ են Բագրատաշեն տանող մայրուղիները ու սենց է լի։ Հիմա էլ Մախսուզյանը իր մտերիմ պայմանագրայիններին 5 րոպեով ներգրավում, որ լրատվականներով բանով գնա, թե վսյո պայմանագրայինները միացել են ցուցարարներին։ Մեկ էլ ակազիվայցյա 5 րոպեով են իջել նկարվել, ետ են գնացել։ Ու սրանք իշխանությանն ասում են լայքով կառավարող, Facebook-ով կառավարող։ Նույն ձև էլ աժում են իրանց պահում։ Նորմալ, հանգիստ խոսում, շփվում են, հենց կամերաները միանում են այս հանցավոր ռեժիմը, հողատու, դավաճան, թուրք-ադրբեջանական։ Է արա դե լավ էլի։ Վովա Հակոբյան Անդրանիկ Գասպարյանը գրել է. Թուրքիան Հայաստանի հետ ճամփեքը փակել է, որ թուրքը մեզ չուտի։ Ռուսը քրիստոնեա է ու չի թողի, որ Ադրբեջանը հարձակվի Արցախի վրա։ Նիկոլ Փաշինյանը չգնաց Պուտինին դիմավորելու ու պատերազմ եղավ։ Չինաստանին ձեռք չի տալիս, որ Արցախը մնա ազերուն։ Պարսիկը մեր դաշնակիցն է Արցախի հարցում։ Եթե ԱՄՆ-ն ճանաչի ցեղասպանությունը, թուրքը մեր հողերը հետ կտա։ Հապկը կերաշխավորի հ տարածքային անձեռնամխելիությունը։ Ալիևը ոչխարա։ Ռուսը երբ ուզի, թուրքը մեր հողերը հետ կտա։ Ու այսպես շարունակ, մի քանի էջ կարող եմ գրել այն թեզերը, որոնք ինքնին իրենց հակասում են, բայց մենք կուրորեն հավատացել ենք ու չենք ուզեցել ընդունել ոչ մի այլ կարծիք։ Հիմա նույնպես այդպիսի մի փուլ է, բոլոր հակապետական ուժերը, որոնք վերևի տողերիս հեղինակներն էին, գուժում են Հայաստանի Հանրապետության վերացման մասին, բայց արի ու տես, որ քաղաքակիրթ աշխարհը այս պրոցեսների հետ լուրջ հույսեր է կապում ու Հայաստանի տնտեսության զարգացման, Հայաստանի Հանրապետության ուժեղացման գիտական կանխատեսումներ ու ներդրումներ են անում, սիրելի ժողովուրդ, իմ հայ ազգ, մենք չենք կործանվելու։ Ի հեճուկս ներքին ու արտաքին թշնամու մենք զարգանալու ենք ու հզորանալու ենք, մի անհանգստացեք։ Անդրանիկ Գասպարյան